Շնորհակալություն։ Տիկին Ավանասյան, նախ ուզում եմ ասել, որ վերջապես մենք կունենանք այնպիսի օրինագիծ, որը վայել է իսկապես այս ոլորտին։ Երկրորդը, խնդիրը հոգեբուժական ծառայություններ մատուցելու ոլորտում չի եղել միայն օրենսդրական բացը, որտեղ դրանք շատ նորմեր կարգավորվել են ենթաօրենսդրական ակտերով, այլ հիմնականում եղել է վերահսկողությունը։ Մենք գիտենք, և դուք ևս վստահ եմ ծանոթ եք, օրինակ մարդու իրավունքների պաշտպանի տարեկան զեկույցներում միշտ մենք նկատում ենք օրինաչափ խախտումներ, ամեն տարի կրկնվող, օրինակ, որ ֆիզիկական զսպման միջոցների հետ հավասար կարող են օգտագործել, հա, միաժամանակ դեղորայքային ներգործության միջոցներ, ունենք խնդիր անժամկետ տեղերի հետ կապված, փաստաթղթերի, բժշկական փաստաթղթերի վարման չափանիշների հետ կապված խնդիրներ, այսինքն մարդու անձնագիրը կարող են լրացնել մատիտով, և իհարկե նաև ամենամեծ խնդիրը, որ երբեմն շահագործում են մարդկանց աշխատանքում, և այս խնդիրների վերաբերյալ ուզում եմ, որպեսզի դուք ինձ պարզաբանեք, արդյոք օրինագիծը, որը օրենքը, որը մենք կընդունենք և կյանքի կկոչենք, ենթադրում է իրենից ավելի խիստ և ավելի հոգատար վերահսկողություն, որովհետև միջև այսօր վերահսկողությունը ես կարծում եմ եղել է թերացած, և դա նաև դրա պատճառներից մեկն այն է, իմ կարծիքով, որ քաղաքականությունը այս հոգեբուժական կենտրոնների նկատմամբ չի եղել միասնականացված։ Պատասխանեք, ես կարծագանք եմ։ Շնորհակալություն հարցի համար։ Նշեմ, որ այս օրենքը մի փոքր տարբերվում է սովորական օրենքներից այն առումով, որ հնարավորինս կարգավորման առարկան լայն է վերցված, և այն բոլոր իրավահարաբերությունները, որոնք որ հնարավոր է օրենքում զետեղել, կարգերը, ընթացակարգերը մտցվել են օրենքի շրջանակ։ Ինչը դուք ևս նշեցիք, որ մենք ունեինք որոշակի բացեր, ունեինք կարգավորում օրենքի մակարդակում, բայց ենթաօրենսդրական ակտերի որոշ բացեր և չկարգավորված տեղեր, այս օրինագիծը մեզ հնարավորություն է ունենալ համապարփակ կարգավորված իրավահարաբերություններ, նաև մեզ հնարավորություն է տալիս լրացուցիչ գործիքներ հանրային վերահսկողության իմաստով, մենք ունենալու ենք հանրային հանձնաժողով, որը որ իրավունք է ունենալու ժամանակ առ ժամանակ վերահսկողություն իրականացնել, թե ինչպես են իրականացվում խնամ, ինչպես է իրականացվում բուժումն ու խնանքը հոգեբուժական կազմակերպություններում։ Վերահսկողություն, պատշաճ վերահսկողություն իրականացնելու համար նախ պետք է հստակ լինեն աներողություն, արձագանքեք, շարունակեք։ Արձագանք։ Հոգեբուժական կենտրոնների նկատմամբ միասնական քաղաքականությունը և վերահսկողությունը, կարծում եմ, սա ամենակարևոր բաղադրիչն է, որովհետև միջև այսօր մենք գիտենք, որ կան հոգեբուժական կենտրոններ, որոնք պատկանել են մարզպետարաններին, որոշ մասը առողջապահության նախարարությանը, և սա ստեղծել է մի իրավիճակ, որ ընդհանուր եղել է անպատասխանատվություն ոլորտի վերահսկողության նկատմամբ, և ես շատ եմ կարևորում, ուզում եմ ևս մեկ անգամ մենք էստեղ արձանագրենք, որ օրենքի այս նախագծի ընդունումը իրենից նաև ենթադրում է միասնական քաղաքականություն և ավելի լուրջ և պատասխանատու վերահսկողություն ոլորտի նկատմամբ։ Շնորհակալություն։ Այո, վերահսկողությունը այս օրենքի ընդունումից հետո լինելու է ավելի համապարփակ, ավելի գործուն մեխանիզմ, որովհետև օրենքը հստակորեն տալիս է այն շրջանակները, որի մեջ պետք է գործեն հոգեբուժական ծառայությունները, ֆիքսել ենք օրենքով անգամ ֆիզիկական ուշ կիրառելու ժամկետները, մեթոդները, այն դեպքերը, երբ որ պետք է կիրառվեն այդպիսի ուրեմն միջոցները, և ունենալով նաև հանրային վերահսկողության մեխանիզմը, մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի ակտիվ գործունեությունը այս ոլորտում, և իհարկե մեզ որպես քաղաքականություն մշակող մարմին մեր կողմից ևս ձեռնարկվող միջոցառումները պետք է այս ոլորտում մեծ առաջընթաց գրանցենք։ Ուրեմն նշեմ, որ մենք երկու ամիս առաջ նախաձեռնել ենք աշխատանքային խումբ ենք ձևավորել, որը պետք է գնահատի բոլոր հոգեբուժական կազմակերպություններում առկա խնդիրները և հստակ ճանապարհային քարտեզ կազմի, ինչպես դուք նշեցիք, մարզային ենթակայության և մեր լիազոր մարմնի ենթակայության
հոգեբուժական ծառայություններում առկա ուրեմն բացերը եւ անհամապատասխանությունները վերացնելու ուղղությամբ։